դանդաղինք ու վայելենք։ Որքան հավատացյալներ կան, որոնք նշան մը կխնդրեն տիրոջ մեն, որպիսի հավատան։ Սիրելի հավատակիցներ, պետք չէ մոռանանք, որ առանց տեսնելու հավատալը մեծ վարձատրության արժանի կդարձնե մեզ։ Հովանու 20:29 Եթե նշաններ ու հրաշքներ կամ երազներ ու տեսիլքներ տեսնելը յետք պիտի հավատանք, վստահ եղեք, թե պիտի կորցնենք այն վարձատրությունը, որ Աստված կխոստանա տալ անոնց, որոնք առանց տեսնելու կհավատան։